հետաքրքրությամբ։ Բարոյն, հայտարարություն եղավ, որ դուք անձամբ եք զանգում պատգամավորներին, խնդրում գալ, ինչ եք անում, համոզում եք, թե ճնշում եք գործադրում նրանց վրա, որ գային այդ օրը ծիրան։ Ես ախր բազմից ասել եմ, ես հուսով եմ, որ նման չեմ մի մարդու, որը ունակա այդպիսի ճնշումներ գործադրել։ Ինչ ասել պարոն Գորգիսյանը։ Ասաց, որ Լենան Ազարյանը ասել է, որ անձամբ Արադ Միրզոյանն է զանգում ու պատգամավորներին։ Ես մի քանի պատգամավորների զանգել եմ, նախ որպիսությունը հարցնելու, հետո հասկանալու դիրքորոշումը, չկարծում եմ բան չի, բայց իհարկե ոչ ճնշումների, ոչ անգամ խնդրանքների մասին խոսք չկա, կարծիքի հարցնում է։ Տարբեր պատգամավորների հետ այդ օրերին հեռախոսազրույց ունեցել եմ։ Այսինքն նաև չեմ ունեցել այն առումով, որ զանգարել եմ, բայց պարզվել է մարդիկ երկրում չեն։ Հանրապետական հանրապետական պատգամավորը հանդիպում էին, հետո իրենք հայտարարում էին ձեզ միանալու մասին։ Այսինքն շարունակական դնելու հանրապետական պատգամավորը։ Ես բոլոր խմբակցությունների պատգամավորների հետ պարբերաբար հանդիպում եմ նաև այս օրերին, և մենք բազմաթիվ հարցեր ունենք քննարկելու։